Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր ես ուզում եմ, որ մենք խոսենք Վահագն Գրիգորյանի վեպի մասին, որը կոչվում է Պողոս Պետրոս։ Ահա այս գրքի մասին է խոսքը։ Գիրքը լույս է տեսել 2018 թվականին եւ ըստ վերջում հեղինակի նշած թվերի գրվել է մոտ 25 տարի։ Դա կարելի ասել ընտանեկան մի ամբողջ էպոպեա է, որտեղ գործողությունը ծավալվում է 200 տարուց ավելի։ Երկու տոհմերի ճակատագիրն է Մեսրոպյանների, հոգևորականների եւ Տիրատուրյանների, որոնք թեև ամենևին հոգևորական չեն, բայց ազգանունը իհարկե խորհրդանշական է, Տիրոջ տրված։ Վեպի վերնագիրը նույնպես ունի իր խորհուրդը եւ ամենապարզ, ամենամակերեսայինը այն է, որ երբ որ մենք ասում ենք Պողոսը կամ Պետրոսը, նկատի ունենք ցանկացած մարդ, X-ը կամ Y-ը։ Կան նաև այլ իմաստներ, որոնց մասին քիչ հետո։ Գրքի անոտացիայում գրված է, որ թեման է հայ-ռուսական հարաբերությունները, եւ իսկապես հեղինակը որպես օրինակներ վերցնում է 19-րդ դարի սկիզբը, առաջին հանրապետությունը, Ստալինյան շրջանը, Սովետի վերջին տարիները եւ կարելի ասել նաև մեր օրերը։ Գրողի կարծիքով, որքան հասկանում եմ, ռուսները մեզ միշտ խաբել են, դավաճանել են եւ խանգարել են։ Օրինակ, դրդում էին հայերին ազգային ազատագրական պայքարի եւ հետո պայմանավորվում էին թուրքերի հետ եւ արանքում մենք էինք դուրում։ Այնպես չէ, որ դա սուտ է։ Իսկապես այդպես է եղել, բազմաթիվ անգամներ դա սխալ չէ, բայց դա իմ կարծիքով puzzle-ի մի դետալ է, որը չի տալիս ամբողջ պատկերը։ Բայց մենք խոսում ենք տվյալ դեպքում գեղարվեստական ստեղծագործության մասին եւ պատմական համընդգրկուն ճշմարտություն, եթե այդպեսին նույնիսկ կա, այստեղ պետք չէ փնտրել։ Ես ուզում եմ անդրադառնալ ոչ թե ամբողջ վեպին, այլ դրա երրորդ կենտրոնական մասին, կանգառին, ինչպես ինքը հեղինակն է գրում, որը կոչվում է խորհրդավոր ընթրիք։ Դա Տիրատուրյանների ընտանիքի կարելի ասել հանգուցային իրադարձությունն է։ Թե տվյալ դեպքում որ ընթրիքի մասին է խոսքը, հիմա պարզ կդառնա։ Պողոս Պետրոսը Երևանում 5-6-րդ դարերում կառուցված եկեղեցի էր, առաքյալների անունով բնականաբար։ Եկեղեցին 1930-ական թվականների սկզբին հիմնահատակ ավերվել է բոլշևիկների կողմից եւ դրա տեղը, ինչպես գիտեք, կառուցվել է Մոսկվա կինոթատրոնը։ Այդ վանդալիզմը շեշտելով հեղինակը իմ ընկալմամբ ցանկանում է ցույց տալ, թե ինչու ենք մենք հերթական անգամ հայտնվել, այսպես ասած, ծուռ ակոսի մեջ եւ ինչպես է մեր նախնիների գործած մեղքը անդրադառնում մեր այսօրվա վրա, գրեթե 100 տարի անց։ Եվ իսկապես կարծում եմ շարունակում է ազդել։ Սա է հավանաբար վեպում բազմիցս հիշատակվող հետադարձ հայացքի իմաստը։ Այս գլխի հիմնական գործող անձինք, այսպես թե այնպես, առնչություն ունեն Պողոս Պետրոս եկեղեցու ավերելու հետ։ Նրանք հարևաններ են եւ մի օր հավաքվում են ընթրիքի, որը նրանց համար բեկումնային նշանակություն է ունենում։ Որքան են ովքեր են հիմնական հերոսները։ Երիտասարդ լրագրող եւ նաեւ բանաստեղծական հակումներ ունեցող, բանաստեղծական փորձեր անող Մովսես Տիրատուրյանը մասնակցում է եկեղեցականներին պախարակելու գործին, բնականաբար բոլշևիկյան դիրքերից։ Չնայած զուրկ չէ կասկածներից եւ իր մոտ պահում է քննական պատմություն հայոց աշխատությունը, որը ստեղծվել էր, այսպես ասած, զուգահեռ Մեսրոպյանների տողմի ներկայացուցիչի կողմից։ Նաեւ ծանր է տանում Չարենցի ձերբակալությունը։ Այդ խորհրդավոր ընթրիք մասի ամենավերջում գնդակահարվելուց առաջ Մովսեսը գրում է հետևյալ քարատողը. Ես մի քիչ ուշ ծնվեցի, կմեռնեմ քիչ շուտ, երկու քարի արանքում, մառախուղ է,
մութ։ Այդ քարատողը բնականաբար վկայում է ճակերտներում հեղինակի հակախորհրդային հայացքների մասին, ինչպես կարելի է մեր պայծառ իրականությունը ներկայացնել որպես մարախուղ եւ մութ։ Մովսեսի տոհմի ըստ էության այդ հիմնադիրը Մովսեսը նույնպես խորհրդանշական անուն է, եւ նրա երկու որդիները Պողոսը եւ Պետրոսն են։ Դա երրորդ, այսպես ասած, խորհրդանշական իմաստն է։ Մեկը ընդ որում պարզ չէ, Պողոսը թե Պետրոսը, իր սեփականն է, մյուսը, այսպես ասած, որդեգրած։ Իրականում այդ մյուսը նույն օրը ծնված, նույն շենքում ապրող չեկիստի եւ գաղթական կնոջ որդի է։ Չեկիստը ինքնասպան է լինում, կինը NKVD-ում դաժան հարցաքննություններից հետո մահանում է։ Իսկ Պողոս եւ Պետրոս անունները դնում է մեկ այլ չեկիստ, ծաղրելով Մովսեսի աթեիստական հոդվածները, այդ թվում Պողոս Պետրոս եկեղեցին քանդելու նրա գովքը։ Մովսեսի մտքով անցնում է վերանվանել որդիներին, նրանց անունները դնել Մեսրոպ Սահակ, դարձյալ անցում զուգահեռ, այսպես ասած, տոհմին։ Բայց այդ անցումը հնարավոր չէ իրականացնել, դա ֆանտաստիկայի ժանրից է։ Չեկիստ կնքահոր անունները Պողոս Պետրոսը անբաժան են Մովսեսի որդիներից եւ, ինչպես արդեն ասացի, ազդում են 1937 դաժան թվին ծնված հերոսների, նրանց երեխաների, թոռների, ծոռների ճակատագրի վրա։ Այդ եւ մնացած բոլոր մասերում իհարկե կարևոր է պատմական ֆոնը։ Տվյալ դեպքում Ստալինյան տերորը, բայց քիչ է ասել պարզապես տերորը, նաև որոշ հայերի կեցվածքը։ Խոսքը հետևյալի մասին է։ 1937 թվականի սեպտեմբերին Մոսկվայից Հայաստան է գալիս մի հանձնաժողով, որի կազմի մեջ էին քաղխորհրդի անդամ, քաղբյուրոյի անդամ Անաստաս Միկոյանը, Կենտկոմի բաժնի վարիչ Մալենկովը եւ ներքին գործերի ժողկոմիսարիատի, NKVD-ի բարձրաստիճան Սպա Լիտվինը։ Հանձնաժողովի նպատակն էր պարզել, թե ինչպես են Հայաստանում պայքարում դաշնակների, այսինքն դաշնակցականների, ինչպես նաև այլ հակախորհրդային տարրերի դեմ։ Այդ մարդիկ պարզում են, որ կամ իրականում ձև են անում, թե պարզում են, որ հականների դեմ շատ վատ են պայքարում Հայաստանում։ Հանձնաժողովի աշխատանքի արդյունքներով այդ երեք անձնավորությունները, Միկոյանը, Մալենկովը եւ Լիտվինը, նամակ են գրում Ստալինին եւ Եժովին, խնդրելով բարձրացնել գնդակահարությունների լիմիտը եւ գնդակահարել եւս 700 հոգու։ Քանի որ ըստ նամակի բովանդակության այդ թշնամական տարրերը պարզապես վխտում են հանրապետությունում։ 500 հոգու լիմիտ արդեն սպառվել էր եւ Մոսկվան պետք է թույլ տար գնդակահարել եւս 700 հոգու։ Եվ բնականաբար Ստալինը դրա հավանությունը տալիս է։ Դրանք պատմական փաստեր են, որոնք ներառված են եւ ֆոն են հանդիսանում այս գեղարվեստական գործի։ Եվ ահա այս մասի 4 հերոսներից մեկը, Պետրոսի կամ Պողոսի հայրը, չեկիստ Սերգո Սնխչյանը, մտնում է տրոյկաներից մեկի, այսինքն արտադատական հաշվեհարդար գործող մարմնի մեջ, որը պետք է այդ հրեշավոր պլանը կատարեր, հավելյալ 700 հոգու գնդակահարությունը։ Այդ նպատակով նրանք մեկնում են Հայաստանի շրջաններ թշնամիներ բռնելու։ Ընդ որում, յուրահատկությունն այն է, որ միակ հայը այդ տրոյկայից Սերգոն է։ Եվ որքան էլ նա դաժան բոլշևիկ եւ դաժան չեկիստ լիներ, նա չէր կարող նվաստացած չզգալ։ Օրինակ, այսպիսի մի դեպք է նկարագրվում վեպում։ Գյուղերից մեկում հարևանը հարևանի վրա մատնագիր է գրում,
թե այս մարդը 1920 թվականին թուրք է սպանել։ Հարցաքննվողը չի հերքում։ Թուրքը եկել էր իր ընտանիքը մորթելու, իր աղջիկներին բռնաբարելու եւ բացի սպանելուց այլ երկ չկար։ Չեկիստներին այդ խոստովանությունը հերիք չի։ Նրանք ցանկանում են այդ մեղադրյալից կորզել, որ նա սպանություն է կատարել ազգային ատելության հողի վրա եւ թշնամանք ուներ բարեկամ թուրք ժողովրդի նկատմամբ։ Դա ձեզ ոչինչ չի հիշեցնում։ Ամբողջ վեպի ընթացքում, ինչպես ասացի, ընդգծվում է այս 200 տարվա ընթացքում Ռուսաստանի բացասական դերը մեզ հայերիս համար։ Գլուխներից մեկը կոչվում է Տեր, դու մեզ փրկիր բարեկամից։ Բայց վերջաբանի վերնագիրն է, ինչպես մեզ փրկենք մեզնից։ Դա երևի ավելի կարևոր հարց է։ Լավ մնացեք։